Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների մշակած եւ ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Պաշտպանության նախարարության Էն Զորամասի կոչումով մայոր Սպան 2021 թվականի հուլիսին հայտնվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում, հավաքագրվել նրանց կողմից, նրանց հետ համագործակցության վերաբերյալ համաձայնագիր ստորագրել։ Այնուհետև, ծառայության նշանակվելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մեկ այլ զորամասում, որպես զորամասի ծառայություններից մեկի պետ, ծառայության ընթացքում օտարերկրյա հատուկ ծառայություններից հաղորդագրությունների միջոցով ստանալով համագործակցությունը շարունակելու վերաբերյալ առաջարկություն և ընդունելով այն, պարտավորվել է վարչատրության դիմաց հավաքել և օտարերկրյա հատուկ ծառայություններին հանձնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային անձեռնմխելիությանը և արտաքին անվտանգությանն ի վնաս օգտագործելու համար ռազմական բնագավառի պետական և ծառայության հայական գաղտնիք կազմող տեղեկություններ, որպիսի պայմաններում իր հանցավոր գործունեությունն իրագործելով 2022 թվականի փետրվարից մինչև նոյեմբեր ընկած ժամանակահատվածում հավաքել եւ իր կողմից օգտագործվող տարբեր բջջային հավելվածների միջոցով օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչին է հանձնել պետական եւ ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնագավառի տեղեկություններ, մասնավորապես գաղտնի դրոշմով տարբեր բովանդակության փաստաթղթեր, իր ծառայության վայրի, ստորաբաժանումների ուղղվածության, տեսակի եւ քանակի, ինչպես նաեւ նշված ստորաբաժանումների կողմից Հայաստանի Հանրապետության արևելյան և հարավային ուղություններում ծառայություն իրականացնելու վերաբերյալ տվյալները, որոնց դիմաց որպես վարչատրություն օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցչից տարբեր օրերի ընդհանուր ստացել է 19700 ԱՄՆ դոլար գումար, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Ես հանդիսանում եմ ծառայող, ունեմ բարոյական կոչում։ 2021 թվականի 10-ին հավաքագրվել է պատմելության հատուկ ծառայությունների կողմից։ Տիրելով հավաքագրված, օտարերկրյա հատուկ ծառայությունների տրամադրելով ռազմական բնագավառի գաղտնի տարբեր տեղեկություններ, մասնավորապես օտարերկրյա կորզակալների փոխածելով իր զորավարի հաստիկացումը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքի պետի կարգադրությունը հանրական տագնապի վերաբերյալ, բարձրաստիճան սպայական ազդակազմի ծառայության նշանակման ազատման նրանց անհատական այլ տվյալներ, զորավարի ստորաբաժանումների կողմից ծառայության իրականացնելու վայրը, ինչպես նաև այլ նվազագույն տեղեկություններ, որոնց դիմաց տարբեր օրերի նրանցից ստացել եմ ընդհանուր 19700 ԱՄՆ դոլար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ սպային ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւս մեկ անգամ հորդորում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, այդ թվում զինծառայողներին, օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված լինելու կամ համագործակցության առաջարկ ստանալու մասին անհապաղ տեղեկացնել իրավասում արմիններին, Հայաստանի Հանրապետության անվտանգությանն ու պաշտպանությանը վերաբերող հարցերը նրանց հետ քննարկելը եւ տեղեկությունների փոխանցումը բացառելու, ինչպես նաեւ համապատասխան միջոցառումներ ձեռնարկելու նպատակով։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։